որ դուք տեղում եք։ Հստակ հայտարարություն։ Իսկ որտեղ ենք մենք։ Իսկ որտեղ ենք մենք։ Հիմա օրինակ ես որտեղ եմ։ Մենք էդ ենք տեսել նախորդ երկու օրերին։ Ինչ որ վատ բան կա։ Եթե դուք կուկուրուզ ու պերաշկի չեք սիրում, դա ձեր խնդիրն է։ Ամփոփելով երկու օրերը քարոզարշավի, տիկին նախարար, ինչ տպավորություններ եք ստացել, քաղաքացիները ինչպես են վերաբերվում իշխանությանը, այ հաճախ են, չէ, նշում ձեր քաղաքական օպոնենտները, որ հանրային աջակցության վարկանիշի ահռելի նվազում ունեք։ Դուք քաղաքացիների հետ շփումները ամփոփելով նման տպավորություն ստացել եք։ Նախ ներկուսակցական կամ ներքին քարոզարշավի մասին է խոսքը եւ ոչ թե նախընտրական քարոզարշավի, բայց լավ առիթ է նաեւ քաղաքացիների հետ շփվելու եւ շնորհակալ եմ, որ այս հարցը տալիս եք։ Ինձ մոտ այդ շփումներից եւ ձեզ հետ շփումներից դիսոնանս է առաջանում, որովհետեւ ձեր հարցերը լսելով ես ինչ որ ապոկալիպտիկ տրամադրություններ եմ սկսում ունենալ, մտածելով, որ մեզ մոտ ամեն ինչ վատ է, վատ է, վատ է, բայց ամեն ինչ վատ չէ այն դեպքում, երբ մենք շփվում ենք հասարակության, հանրության ներկայացուցիչների հետ եւ բավականին տրամադրող շփումներ են, այո, բայց կարող ենք հետեւություններ անել հասարակության որ շերտերի ներկայացուցիչներն եք։ Եվ հասարակ քաղաքացիների հետ շփումը տրամադրող է եւ իրականում պատասխանատվության ավելի մեծ դաշտ ձևավորող, որովհետեւ այն խնդիրները, որ քննարկվում են, միանշանակ մեզ մղում են ավելի ջանասիրաբար աշխատելու։